Շատ հաճելի համագործակցություն է եւ տեղին եւ ուրախացնում է, որ ֆրանկոֆոնիայի շրջանակներում այսօր Իսահակյանի ամենաճանաչված Աբուլալա Մահարի պոեմը ներկայացվել է ֆրանսերեն եւ իհարկե նաեւ հայերեն տարբերակով, հնչելու են Իսահակյանի իսահակյանական տեքստերով երաժշտություն, որը համահունչ է Աբուլալա Մահարի պոեմի այսօրվա մեր միջոցառմանը։ Մեկնարկը սկսվում է այս միջոցառմամբ ֆրանկոֆոնիայի, բայց եւս կան երկու մեծ միջոցառումներ, որոնք լինելու են ապրիլ ամսին։ Այսօր մենք համագործակցում ենք այս նվադակով Ավետիք Իսահակյանի տուն-թանգարանի հետ եւ Շերամի անվան երաժշտական դպրոցի հետ։ Եվ հաջորդ միջոցառումները նաեւ համագործակցում ենք Տիրամայր Հայաստան Կուսաստանի հետ եւ Ժան եւ Ալբերտ Պողոսյաններ արվեստի դպրոցի հետ։